կարող եմ հարցնել երեխեքին։ Պարոն Պապոյան, հեծի մասին կրկին անդրադարձ եղավ կառավարության նիստում, կարծես թե հստակ արդեն կա այն ճանապարհային քարտեզը, որով պետք է շարժվել։ Ես կխնդրեի մատչելի բացատրեիք, ինչ է պատրաստվում անել կառավարությունը, պետականացում ինչ-որ այլ մեխանիզմով է փոխարինում, որ խնդրեմ կներկայացնեք, ինչ մեթոդով եք շարժվելու եւ ինչ է լինելու առաջիկայում ընկերության կառավարման հետ։ Վարչապետը, հանրապետության վարչապետը նշեց մեխանիզմի առաջին քայլի մասին, դա կառավարման մասին է, ավելի մանրամասն օրենքի նախագծի փոփոխությունը արտահերթ նիստում կլինի առաջիկա օրերին, որքան տեղեկացված եմ, արդեն իսկ մեր խմբակցությունը, կառավարող խմբակցությունը նախագիծը պատրաստել է եւ կարծես թե շրջանառվել է կամ շրջանառման փուլում է եւ արտահերթում լինելու է, երևի թե դրանից ավել այս պահին չեմ կարող ինձ թույլ տալ մեկնաբանել, քանի որ հրապարակման գործընթացը որոշակի իր մեթոդաբանություն ունի, այդ տրամաբանությամբ։ Ինչ է լինելու այստեղ, կառավարիչ է փոխվելու, ինչ է լինելու այդ ժամանակներում, ոնց է լինելու, էլի պարոն Պապոյան, մի քիչ Արդեն ասացի, որ կառավարման մեջ, քանի որ մենք այսօր խնդիրներ ենք արձանագրում, երեկ տեսեք, մեկ դրվագ հանրապետության վարչապետը երեկ ներկայացրեց, երբ որ խոշոր գործարարը մեծ ծավալի ներդրում էր արել եւ էլ այսպես ասած իմանալով մի քանի 100,000 դոլարի միջոցառում էր կազմակերպել, բացման ներկայացում, այսինքն տասնյակ միլիոնավոր դոլարի մարդը ներդրումներ էր արել, համարել էր, որ մի քանի 100,000 դոլարի բացում էլ երևի թե պետք է անի եւ այդ մարդը կորցրեց այդ գումարները։ Հիմա կասեմ ինչու, որովհետեւ էլեկտրաէներգիայի անջատում տեղի ունեցավ այն պահին, երբ որ պիտի բացումը տեղի ունենար, այդ օտարերկրյա մասնագետներ հյուրեր էր հրավիրել եւ դա օրինակ մեկ դեպք, մեկ ուրիշ դեպք հենց երեկ գործարաններից մեկից եմ ստացել, ով նոր տեխնոլոգիաներ է գնել եւ այդ նոր տեխնոլոգիաները պարբերաբար հեծի կողմից անջատումների հետևանքով փչացել են, որովհետեւ ոչ մի ճապոնացի չի պատկերացնում, որ օրինակ օրը 5 անգամ կարող է լույսը անջատվել։ Կարողանալ եք այնպես անել, որ այդ անջատումները չլինեն։ Օրինակ ինչ եք անել, որովհետեւ հեծից ասում են մոտ 700 միլիոն դոլարի ներդրում են արել, որովհետեւ համակարգը շատ մաշված է եւ դեռ բազմաթիվ միլիոնների այդպես ներդրումի կարիք դե, ժամանակ է։ Դե ինձ էլ գործարար միջավայրն ասում է, որ միլիարդավոր դոլարների ներդրումներ է արել, որոնք շատ հաճախ առ ոչինչ են դառնում, այ այդպիսի անպատասխան, որովհետև երբ որ դու առնում ես մի քանի միլիոն դոլարանոց սարք, հետո գալիս է, որը նախատեսված չի որևէ պարագայում նրա համար, որովհետև այդ սարքը որ ճապոնացիները կամ գերմանացիները սարքում են, չեն պատկերացնում, որ օրը կարա 5 անգամ հեծը լույսերը անջատի։ Հեծը ոնց է։ Հեծը պարոն չկամ հարցնում եմ։ Չէ, ես պատասխանեցի ես ինքս էլ։ Շտապում խնդրեմ մեկական հարց տամ։ Այն ամենայնիվ սա մասնավոր բիզնեսին տիրանալու փորձ չի արդյոք կառավարության, պետության կողմից եւ դուք կարծում եք Հայաստանը միակ երկիրն է, որտեղ օրինակ հոսանքը անջատվում է։ Հայաստանը միակ երկիրը չի վստահաբար, բայց ձեր առաջին հարցի պատասխանը միանշանակ եւ հստակ ոչ։ Ոչ եւ ոչ, որովհետեւ դուք կտեսնեք եւ նախագիծը եւ մեր օրենսդրությամբ բոլոր հիմքերը սահմանված են, այսինքն այն ինչ որ տեղի կունենա, բացարձակապես դա մեր օրենսդրությամբ սահմանված է եղել, մենք մեր օրենսդրությամբ սահմանված դեպքերի իրացումն ենք ապահովելու։ Դա այդ մենք բազմաթիվ օրենքներ ունենք, որոնք ենթադրում են պարտավորություն պետության, կառավարության, մասնավորի, մարդու, քաղաքացու, այսինքն դրանք պարտավորությունների կատարման շրջանակում եւ հանրային շահի գերակայության մասին, այսինքն երբ որ որն է ամենակարևորը՝ պետությունը, ժողովուրդը, հանրությունը, եւ այդ կարևորության տրամաբանությամբ պետք է մենք շարժվենք։ Մենք չենք կարող մեկ մարդու շահը գերադասենք հազարավոր, հարյուր հազարավոր, միլիոնավոր մարդկանց շահերից։ Մենք չենք կարող մեկ մարդու ասել դու ինչ ուզես կարող ես անել եւ օրինակ հազարավոր տնտեսվարողներ բիզնեսներ կորցնեն, հազարավոր տնտեսվարողներ 100 միլիոնավոր դոլարներ կորցնեն, հարյուր հազարավոր մարդիկ մնան առանց լույս, պետական կառավարման համակարգում պարալիզացվի, որովհետեւ բանա, չգիտես ինչի, օրինակ երեկ էկոնոմիկայի նախարարությունում կես ժամը մեկ, ասենք, չէ, իմ համար շատ անհասկանալի Լույսերը անջատվում էին։ Սա ո՞նց եք լուծելու, պարոն Պապյան, եթե պետականացվի հեծը, այդ միջոցներ ունեք, այդ առողջացման ծրագիրի ներդրումների արդյունավետ որ լինեն ներդրումները։ Կլինի մեխանիզմ, տեսեք, կլինի մեխանիզմը ազգային ժողովում այդ բոլոր հարցերի մասին պատասխան կլինի, որովհետև երբ որ նաև մեխանիզմ է ներկայացվում, փոփոխությունները համապատասխան տեղի կունենան, ես կարծում եմ նաև Իսկ դուք հեծի ղեկավարությունից բացատրություն պահանջել եք կամ պարզաբանում ինչու է այս իրավիճակը գուցե օբյեկտիվ։ Ես երեկ հրապարակային այդ մասով արել եմ նաև գրառում, որովհետև անթույլատրելի է, երբ որ տնտեսությունը, օրինակ, գործարանը կարա կանգնի, գործարանները կարան կանգնեն, առևտրի կենտրոնները կարան կանգնեն եւ այլն, եւ բնականաբար կարծում եմ, որ այդ մասով աշխատանք պետք է տալ։ Եթե դիմել եք, դիմել եք իրենք։ Չեմ, ես ասում եմ, դա երեկ ես նաև այն հրապարակային եմ դրա մասին արել գրառում, ես կարծում եմ նաև ոլորտային նախարարությունը պատշաճ զբաղվում է։ Կոնյակի ծիրանի մասով։